Հարգելի ներկաներ, մեր այսօրվա առաջին հանդիպումը նոր Մարաշի քաղաքացիական պայմանագիր կուսակցության նոր Մարաշի նախընտրական շտաբում է, եւ ես այստեղ եմ ուզում եմ մեր բոլոր ակտիվիստներին, համախոհներին շնորհակալություն հայտնել, որ այս դժվար ժամանակահատվածում կանգուն եք մնացել, ամուր եք մնացել, և սա շատ կարևոր է, հենց դա է մեզ ուժ տվել, որովհետև ճիշտ է, մենք շատ վաղուց չենք հանդիպել, կամ գուցե շատերի հետ ընդհանրապես չենք հանդիպել, բայց ձեր ամրությունը և հաստատակամությունը մենք զգացել ենք, ես ինքս զգացել եմ, և այսօր շատերն են հարց տալիս, որ ոչ մի տրամաբանության մեջ չեր մտնում, որ այն ցավալի իրադարձություններից հետո, որ մենք ունեցանք, Հայաստանի գործող կառավարությունը կկարողանա պահպանել իր դիրքերը, խորհրդանական մեծամասնությունը կկարողանա պահպանել իր դիրքերը, քաղաքագիտական վերլուծություններ են արվում, թե ինչպես դա տեղի ունեցավ, իսկ դրա բացատրությունը գուցե այդքան էլ քաղաքագիտական չէ, ըստ էության իմ համոզմունքն այն է, որ դրա համար վճռական գործոն է դարձել այն էմոցիոնալ և հոգևոր կապը, որ գոյություն ունի քաղաքացիների և կառավարության միջև, և իսկապես սրա մեջ ոչ մի չափազանցություն չկա, և կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այդ հաստատակամության համար, և էլի ուզում եմ ասել, որ ուզում եմ հավատալ, որ այդ հաստատակամության պատճառը հենց այդ էմոցիոնալ կապն աղել, որովհետև դուք եթե շատ բաներ չեք իմացել, խաստացի, բայց առնվազն զգացել եք, և այդ ձեր զգացողությանը վստահել եք, և համոզված եղել, համոզված եղեք, որ չի խաբել ձեր զգացողությունը ձեզ։ Ես երեք շատ խոսեցի անցյալից, ուզում եմ այսօր խոսել ներկայից և ապագայից, ամենահրատապ խնդիրը, որ մենք այսօր ունենք, հայ-ադրբեջանական սահմանին տիրող վիճակն է, և ուզում եմ հետևյալ մի քանի արձանագրումը անել, նախ և առաջ ուզում եմ ասել, որ իմ գնահատմամբ մենք հիմա շատ արագ դեէսկալացիայի հնարավորություն ունենք, որովհետև ես նախորդ անվտանգության խորհրդի նիստում ելույթ ունեցա, և նաև վերջին օրերին մեր մի շարք գործընկերներ հանդես են եկել հայտարարություններով, և ես ուզում եմ մեր բոլոր միջազգային գործընկերներին շնորհակալություն հայտնել իրավիճակին այդպիսի ուշադրությամբ հետևելու համար, ուզում եմ շնորհակալություն հայտնել Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերներին, ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահող մյուս երկրներին, Ֆրանսիային, Միացյալ Նահանգներին, Եվրոխորհրդարանին, Հնդկաստանին, Կանադային, մյուս երկրներին, որոնք արձագանքել են, բայց ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների երեք տարածած հայտարարությանը, այդ տարածությունը, ուզում եմ ասել, որ ողջունում եմ այդ հայտարարությունը, և այնտեղ ներկայացված քայլերի տրամաբանությունը սկզբունքորեն ըստ էության ընդունելի է մեզ համար, ինչում է այդ քայլերի տրամաբանությունը, ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահները
հիշեցնեմ, որ համանախագահ երկրներ են Ռուսաստանը, Ֆրանսիան, Միացյալ Նահանգները կոչ են արել, որ անհետաձգելի քայլեր ձեռնարկվեն սահմանային լարվածությունը նվազեցնելու համար եւ ըստ էության առաջարկվել է, որ կողմերը իրենց զորքերը հետ քաշեն եւ այս համատեքստում է արված հայտարարությունը անհետաձգելի քայլերի մասին։ Մենք ուզում ենք ասել եւ շարունակությունը կարեւոր եւ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության աջակցությամբ իրականացնել սահմանի սահմանային գետերի ճշգրտման աշխատանք, դեմարկացիա, դելիմիտացիա։ Ես ուզում եմ ասել, որ հավաստել, որ Հայաստանի կառավարությունը հաստատակամ է գնալ այդ ճանապարհով եւ մենք պատրաստ ենք ցանկացած պահի սկսել, ինչպես նշել էի, զորքերի հետ քաշման գործընթացը եւ սպասում ենք, որ ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահները համապատասխան պայմանավորվածություն ձեռք բերեն Ադրբեջանի հետ, որպեսզի մենք միաժամանակ սկսենք զորքերի հետ քաշումը, խոսքը մասնավորապես Սոթ Խոզնավար հատվածի մասին է, որտեղ արդեն մայիսի 12-ից մենք ունենք որոշակի լարվածություն եւ իհարկե մենք պատրաստ ենք ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահության հովանու ներքո սկսել հենց այդ հատվածից սահմանային կետերի ճշգրտման աշխատանքները եւ իհարկե պատրաստ ենք համանախագահության շրջանակներում լիարժեք վերականգնել բանակցային գործընթացը, սա իհարկե տարանջատված է սահմանների դեմարկացիայի թեմայից, բանակցային գործընթացը Ղարաբաղի հարցը կարգավորելու նպատակով։ Ընդհանուր առմամբ Մինսկի խմբի համանախագահաների հայտարարության մեջ անդրադարձ կար նաև գերիների խնդրին եւ ասում են, որ կոչ էր արվում, որ գերիները վերադարձվեն։ Մենք այդ կետը նույնպես ողջունում ենք եւ ըստ էության էլի ասեմ, որ մենք պատրաստ ենք ցանկացած պահի սկսել զորքերի հետ քաշումը եւ մենք սպասում ենք դրա համար ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահաների ազդանշանին, որ համաձայնությունը, պայմանավորվածությունը ձեռք է բերված Ադրբեջանի իշխանությունների հետ եւ գործընթացը սկսենք եւ դեսկալացիան, կարծում եմ, այո, կարելի է հենց այսօրվանից սկսել։ Համենայն դեպս մենք պատրաստ ենք եւ նաեւ ուզում եմ ասել, որ հաշվի առնելով, դուք գիտեք, որ Պաշտպանության նախարարությունը մեր մի քանի անգամ հայտարարություններ էր տարածել, որ եթե ողջամիտ ժամկետներում դուրս բերումը տեղի չունենա, Պաշտպանության նախարարությունը մեր զինված ուժերը պատրաստ են նաեւ համապատասխան օպերացիա իրականացնել մեր տարածքի պաշտպանության առումով։ Ես կարող եմ ասել, որ քանի որ ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահ երկրները առաջարկել են սկզբունք հրաժարվել ուժի կիրառման կամ ուժի կիրառման սպառնալիքից այս խնդրի լուծման համատեքստում, եւ քանի որ այդ մոտեցումը համահունչ է առաջարկող ճանապարհային քարտեզը մեր պատկերացումներից, ես ուզում եմ ասել, որ ամբողջությամբ ընդունում ենք ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահության առաջարկները, որոնք ձևակերպված են 3 տարածված հայտարարությամբ, եւ ելի ուզում եմ ասել, որ մենք այդ տրամաբանությամբ էսկալացիան չբարձրացնելու եւ ընդհակառակը նվազացնելու տրամաբանությամբ սպասում ենք այդ ազդակին, եւ որ պահին այդ ազդակը կա, պայմանավորվածությունը արձանագրվի, մենք այդ միջոցառումները կձեռնարկենք։ Հիշեցնեմ, որ խոսքը հետեւյալի մասին էր, որ երկու կողմերը ընդհանրապես զինված ուժերը ետ են քաշում սահմանային այդ հատվածից, խոսքը Սոթ Խոզնավար հատվածի մասին է, եւ միջազգային հովանու ներքո այնտեղ տեղակայվում են միջազգային ներկայացուցիչներ, դրանք կարող են լինել ռուս խաղապահներ, դրանք կարող են լինել ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության դիտորդներ, դրանք կարող են լինել եւ ռուս խաղապահներ, եւ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության դիտորդներ, դա արդեն խորհրդակցության եւ որոշելու հարց է։ Մեզ համար տարբերակները, բոլոր տարբերակները ընդունելի են, գլխավոր արձանագրումն այն է, որ մենք, այո, գնում ենք այդ ճանապարհով եւ գնում ենք դեեսկալացիայի, եւ հարցը
այդ բանակցությունների միջոցով սամանային կետերի ճշգրտման միջոցով լուծելու ուղղությամբ